Այսօր Ալիևը, երբ որ խոսում է խաղաղության մասին, դադարեցրել է իր երկրում իր ղեկավարությամբ վարվող հայատյաց քաղաքականությունը, որի համաձայն սկսած մանկապարտեզներից եւ դպրոցներից ատելություն է սերմանվում հայի նկատմամբ։ Կամ Ալիևը ազատագրել է իր Բաքվի բանտերում անօրինական պահվող մեր գերիներին, թե Ալիևը հետ է քաշել իր զորքերը մեր սուվերեն տարածքներից, կամ այս շարքը կարող եմ շատ թվարկել։ Նա շարունակում է բարբարոսաբար ոչնչացնել մեր պատմական, մշակութային, հոգևոր արժեքները, եկեղեցիները, վանքերը, շենքերը, շինությունները, մեր հերոսների հուշարձանները, կամ Ալիևը զսպել է, սահմանափակել է իր ախորժակը Հայաստանին անօրինական պահանջներ ներկայացնելու, իսկ մերոնք էլ խոնարհաբար կատարում են այդ պահանջները։ Այսինքն, ասածս ենթադրում է, որ նման պետության հետ, նման քաղաքականություն վարող ղեկավարի հետ դժվար է գնալ խաղաղության։